Վերջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղ սպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։ Օրը բարի լինի մեր ժողովրդին, բարիք լինի բոլորիս օջախներին, բոլորիս օջախները շեն լինի, օրհնված լինի մեր հայ ժողովուրդը եւ ինչքան սուք ու վիշտ տեսավ երկրաշարժից սկսած թող լինի վերջինը, ամեն օրը թող լինի մեր վատի վերջը, մեր չարի վերջը։ Նախորդ կուզենայի ասել ձեզ հետաքրքիր շատ հետաքրքիր եւ շատ խորը, շատ իմաստալի Հիսուսը նկարները բոլորը տեսել եք, շատերը տեսել են, որոշ եկեղեցիներ հանդիպել են, ոչ բոլոր իհարկե, գառը Հիսուսի ուսերին։ Այդ գառը մենք ենք, մեր ժողովուրդն է։ Գառանպես մաքուր, անաղարտ, որ ամեն անգամ ոտքը կոտրվում է, որտեղ մենք աջահիճ ենք գնում, էլ Հիսուս էլ չի կարողանում վերցնում դնում է իր ուսերին, մեզ, մեր ժողովրդին եւ ասում է, մինչեւ վերջ ձեր հետ կլինեմ, բայց մինչեւ երբ, որպեսզի մենք ջահիճ չընկնենք։ Ես չեմ ուզում հարցը քաղաքականացնել, բայց ինչ էլ ուզում է լինի, ինչքան էլ մարդ հեռու մնա քաղաքականությունից, մենք առնչվում ենք, որտեղ ամեն օր մենք շփվում ենք իրար հետ եւ տեսնում ենք ինչ է կատարվում եւ լսում ենք։ Քանի որ ընտրությունները մոտենում են, շատ արդար ազնիվ ձևով պետք է մարդիկ լսեն իրենց հոգու ձայնին։ Ես միշտ եմ ասել, ամբողջ աշխարհը ծուրհալիների թագավորությունն է, բոլորս մենք շատ անկեղծ պետք է լինենք մեր հետ ու նայենք հայլուն ու գնանք առաջ։ Մենք հայլին ինչի համար ենք նայում, որպեսզի շտկվենք, խղճվենք, մազեր, հագուստ, կարգավորում ենք առարկան, ֆիզիկապես, նյութապես, բայց հոգին մենք չենք նայում, դա մեր աչքերն է, բոլորս դու մեր աչքերի մեջ մեզ նայենք։ Նայենք տեսնենք շատ խորը գնանք ու շատ անկեղծ լինի ամեն մարդ իր հետ, հոգու խորքում նայի տեսնենք ինչ է արել իր պատմությունը նայի, անցյալից եկած, որ տարիքին ուզում եք վերցրեք եւ որ տարեկան ուզում է մարդը լինի, անպայման որտեղ ամսի 20-ը հունիսի շատ վճռորոշ օր է լինելու Հայաստանի հետագայի համար։ Ես չեմ ասի սրան ընտրեք, նրան ընտրեք, դուք ինքներդ գիտեք, բայց աստրոլոգիան ամբողջ աշխարհում արգելված է հնի հետ գալ։ Ում ուզում եք հնում նայեք, եթե հին եկավ կործանում կբերի, որովհետև եւ Սատուրն եւ Յուպիտեր մոլորակները ջրհոսում են, հիմա Սատուրնն է ջրհոսում, Յուպիտերը ցկան մեջ է գտնվում, բայց դուրս կգա ամսի վերջին հուլիսի 28-ից դուրս կգա նորից ջրհոս կմտնի ու կտևի տարվա միջև վերջ, դա գիտելիք, գյուտարարություն, նորություն, գյուտեր, հատկապես Սատուրնը, հնի վերադարձ արգելված է ամբողջ աշխարհում։ Եթե հիմա Փաշինյանն է, ինքը նոր է համարվում, բայց նա էլ հնի մեջ համարվում, որտեղ արդեն 3 տարի եղավ։ Ուրեմն պետք է բերի նորություն, գիտելիք, գիտություն, նոր, բոլորովին նոր ծրագրեր, որպեսզի մեր ժողովուրդը կործանման չգնա, ինչքան Հիսուս այդ գառանը պահի իր ուսերին։ Ոտքերը կոտրվել է գառան, դրա համար դրել է ուսերին, որպեսզի մենք ջահիճ չգնանք։ Ու չմոռանանք, որ Աբրահամը զոհ էր դնում իր միածին որդուն, Տերը չընդունեց, եւ իր տղային, որ տղան ասեց քո ամենասիրելի կառնուկին, որ գառը դրեց, նորից էլ Տերը չընդունեց այդ մատաղը, այդ անաղարթությունը, մաքրությունը մեր ժողովրդի, որ մենք ունենք։ Չնայած ես նորից ասեմ աստղաբանության, որ ամբողջ Հայաստանը այդ եղջյուր է, ով ոնց կուզի կասի, ես ամեն հարցով կարող եմ ասել հստակ, որ Հայաստան այդ եղջյուր է, ուրիշ ոչ մի նշան։ Ես գիտեմ ոնց են հաշվել սահմանադրությունից, անկախությունից, տարբեր երկվորյակի նշանը, Ամերիկան է երկվորյակ։ Հայաստանը ռեկլամի գովազդի երկիր չի։ Հայաստանը խոսքի ինտելեկտը բարձր չունի, դա երկվորյակն է։ Հայաստանը ծայրահեղ է, 50-50 է։
Մենք սարեցենք, մենք լեռնեցենք, մենք վեհենք եւ այդ զեղչուրին քոխոտակերը վայրի չի, որը մեր մաքրություն անաղարտությունն է։ Մենք ունենք հրաշալի ինտելիգենցիա, իմաստուն, խելացի, ամեն մենք համարվել ենք երկրյաղ, ես շատ եմ ասել։ Եվ ունենք տգետներ ու տհասներ ու ես չգիտեմ ինչ ասեմ։ Տուպոյներ ունենք, տականքներ ունենք։ Մեր հայի վատը, մեր հայի լավը լավն է։ Էլի կրկնում եմ, մեր հայերին տրված է իմաստություն, որտեղ երկրյաղն եք ու զուր չի, որ Հայաստանը, հին արևմտյան դեպ Հայաստանը համարվել է ալխիմիայի հայրենիքը, անին թեկուս, ինչի փլուզվեց, ինչ այդքան եկեղեցիներ, ինչ են մեր եկեղեցիներ ավիրված, ես այդքան շրջանները, գյուղեր են պտտվում, լքված եկեղեցիները, տիրամուր փեշերն է եկեղեցին, մխում է փեշերը, եկեղեցու, դուք ամեն տեղ նայեք, բացի քաղաքից որոշ տեղեր, քաղաքի կենտրոնից որոշ իհարկե, մեծամասնության եկեղեցիների վրա բուսականություն աճում, քարե արանքից ճղել ու դուրս է եկել այդ խոտը ու աճում է, եկեղեցի կա ծառը աճում կմփեթի, ինչ է նշանակում դա, որ քարերը շնչում են, այո, քարերը շնչում են, քարերն ունեն պատմություն, եւ այնտեղ հոգի կա, Տիրոջ շունչն է, բայց Տերը այնտեղ չի, Տերը մեր մեջ է։ Ինքը երկնքում ապարտել շատերը հիմա եկեղեցի չեն գնում քահանաներից ելնելով հավատ չունեն, դա իրանց իրավունքն է, տեղել ես իրավունք չունեմ պարտադրել, ես ոչ հոգևորական եմ, ոչ էլ քահանա եմ, ոչ էլ հոգևոր աշխարհի մեջ առնչվող եմ, որպես ինչ որ խրատ ու խորհուրդ տամ, քարոզ անեմ, կնոջը տրված չի քարոզներ անել։ Ուղղակի աստրոլոգիայից ելնելով, քանի որ Խրիստիանский աստրոլոգիայել գոյություն են, որտեղ տեղ բացատրություններն էլ կա։ Հավատքը կորոնան ամբողջ աշխարհում եղավ, որտեղ հավատքը վերացել էր։ Աստծուց հեռացել են մարդիկ։ Իսկ կորոնան ես ասել եմ, դա պատժի հիվանդություն է։ Ինչպես քաղցկեղը։ Հիմա Հայաստանում ամբողջ աշխարհը մեզ կճանաչի։ Հայաստանով սկսվեց ամբողջ աշխարհի ամեն ինչը 20 թվականից եւ Հայաստանով էլ կվերջանա ամեն ինչ։ Մենք պետք է ստեղծենք ամեն ինչ, որտեղ այն Արարատը, որ ամբողջ աշխարհի են մեծ երկրների, խոշոր երկրների պայքարարատի վրա է, Արարատը մերն է ու միշտ էլ մնալը նշանակում հայ ժողովուրդը կա։ Ուղղակի մեզ ամեն ընտանիքի մեջ միասնականություն է պետք, որը մենք չունենք։ Հիմա ամուսնալուծությունները արդեն 3-4 տարի է գնալով շատանում է, այս տարի առավել ևս, որտև ինչքան էլ ասում եմ գիտելիքի տարի, կողքից նաև անառակունությունը կա ու ահա որ հիմա կանայք են ավելի առաջ ընկել, դա 2003 թվականից է, որ ջրհոսի դարաշրջան ենք մտել, որ կանայք աշխարհում դարել են առաջնորդ։ Այն եվրոպական երկրները ինչ կանեն, դա մեր գործը չի, մենք պայքարում ենք մեր երկրի համար, որովհետև բոլոր երկրները, խոշոր երկրներ կարելի ասել, որ պատերազմներ տեսել են, պարտություններ տեսել են, բայց իրանք բարգավաճել են, մեծացել են ու դարել են հզոր երկրներ, ինչպես Գերմանիա, Ֆրանսիան, Ամերիկան, Անգլիան։ Մենք ումից ենք պակաս, նաև Երուսաղեմը, մենք ումից ենք պակաս, մենակ մեծամտածում ենք մեր ազգի կործանումը, անտարբերություն, անբարտավանություն և նախանց։ Թող չմրցեն ոչ ոք իրարի, թող ավելի շատ կհայոյի ու ավելի շատ կանիծի։ Ես զարմանում եմ, ոնց կարելի է մայր երկոքի ցավեր ունենա, ծննդաբերի երեխա ունենա ու վատը, չարը, կամենա անիծի ուրիշի երեխային։ Ինքը մայրա, թե ոչ, չէ որ տիրամուր մասնիկը մեր մեջ կա, ու այդ մայրը կարա գնա եկեղեցի, պատերը պաչի, տիրամուր փեշերը պաչի ու անիծի, ու չարախոսի, հենց պարզ ասում եմ, երևի հասկացաք ինչն է հարցը, որտեղ ես իմ ամեն ինչ բացված տեքստով ասել, վարչապետի տղա եմ։ Զարմանալի, ինչ արել են խեղճ տղան։ Պիտի ասեք վարչապետ եմ պաշտպանում, լավ եմ անում, արդեն պիտի ասեմ լավ եմ անում, այո։ Ինչ որ անում եմ, լավ եմ անում, ճիշտն եմ ասում, ինչը որ ճիշտ է իրականը դա եմ ասում, վարչապետի սխալները ու շատ սխալները իմանալով հանդերձ, ոչ ոք իրավունք չունի իր տղային որևիցե բան ասել, իրավունք չունի, և իր ընտանիքի, որտև ընտանիքը սրբություն է, չի կարելի,
Ամեն մարդ թող իր ընտանիքի մեջ նայի, տեսնի իր ամուսնուն, իր տղային, իր կնոջը, իրանք ինչպիսին են, ինչպիսի դաստիարակություն են ստացել, իրանց ընտանիքում հարմոնիա գոյություն ունի, այն հացը հանապազորա, որ դնում են ամեն առավոտ, իրանք պետք է ուտեն, չէ որ սրբություն է հացը, ազնիվ ձևով ամեն ինչ լինում, իրանք ճիշտ են, թող բոլորը ամենք իր տան մեջ նայի, հետո ուրիշ ընտանիքները փնովի։ Երկու օր առաջ մի երիտասարդ աղջիկ ինձ զանգ տվեց ու լաց էր լինում, լացակումած գոռոցով խոսում էր, որ տարու կես երեխա ունի ու ամուսինը դավաճանել է։ Ես ասում եմ հանգստացի։ Ու ասում է ում հետ է դավաճանել ու ինչ էր արել, այդքանից հետո հələ կնոջ վրա ձեռք է բարձրացնում, համ գնում դավաճանում, համ սրիկայությունում, հələ կնոջ վրա ձեռք է բարձրացնում, կնոջն էլ մեղավոր է հանում։ Ես չեմ ասել այդ աղջկան, որ ինքը բաժանվի իր ամուսնուց, որտեղ նման դեպքեր շատ են այս վերջերս հատկապես, ես մայիս ամսի 15-ից տեսքում շատացել ամուսնալուծությունները, ավելի շուտ գնում է ամուսնալուծության, քանի որ ասել եմ տարվա սկզբին, տարին ինքը ամբողջ, հատկապես մայիս, հունիս, հուլիս ամիսները համարվում է թաքուն մութ գործերի, կեղծիքի, անարդարության, դավաճանության, ստրիկայության բացահայտումներ։ Ինչը թաքուն է, մութ է, ստոր է, դա բացվում է, մարդկանց դեմքերն է բացվում։ Ինչ վերաբերվում է ընտանիքներին, դավաճանությունների, այն էլ անչափահաս ու նոր ծնված մի երեխայի չի կարելի բաժանություն։ Պատերազմից միգուցե մի ժամանակ ասի։ Այս պատերազմից զոհերից հետո հատկապես այդքան մեր տղաների մաքուր են իրանք, մաքուր, անմեղ կարելի է համարել, այո, որոնք բոլորը հրեշտակ են դառել, բոլոր անխտիր, երազներ իրար հետևից հիմա ծնողները, մայրերը գրում են ինձ, կրկնակի համոզվում եմ, կրկնակի ապացուցվում է, որ իրոք հրեշտակ են դառել, ու չի կարելի բաժանություն։ Պետք է մեր ազգը շատանա, հարկավոր չի, շատերը ինձ ասում են հիմա ընտրություններից, որ ես ինչ մարդը ընտրվի, թողնեմ ընտանիքս հավաքեմ գնամ Հայաստանից։ Շատ սխալ կանեն։ Ում են թողում մեր Հայաստան, ում։ Հələ մտածեք ում եք թողնում, որ թուլանանք մենք ով ուզենա գա իշխի, թաթը դնի մեր վրա, ով ուզենա, մենք ոչ մեկին պետք չենք հասկացեք, ոչ ռուսին, ոչ թուրքին, ոչ ադրբեջանցին, մեր երկիրն է իրանց պետք, ստեղ մասունքներ մենք ունենք, մենք մասունքներ ունենք, այս մեր երկիրը մաքուր է, անաղարտ է, օրհնված երկիրը համարվում, և մեկը չգիտեմ մի քանի օքի տգետ ձևով անգրագետ ինչ-որ բաներ լսի, երբեր ես ասում եմ մեր երկիրն անիծված է, մեր երկիրը անիծված չի, մեր երկրի վրա անեծքներ է գալի, ճիշտ հասկացեք, ու ոչ ոք իրավունք չունեն էլ մասնագետ, ինձ հակառակ մի բան ասի ու փնովի, թող այդ մասնագետը, ես էլ կարող եմ այդ մասնագետին սխալ հանեմ, ով ասեց, որ ինքը ճիշտ է։ Եթե ես որևիցե բան եմ խոսում, որևիցե հարցի շուրջ, ունեմ հիմնավորում, եթե չունենամ երբեք չեմ ասի, եթե որևիցե բանում ես սխալ եմ արտահայտվում, կարող եք դուք ասեք, ու ես եթե չկարողանամ ապացուցել, ես սխալ եմ, բայց յուրաքանչյուր հարց պետք է ունենա հիմնավորում, և ես կարծիքներ ընդհանրապես չեմ ասում, շատ եմ կրկնի, եթե բոլորը հասկանան աստրոլոգիան կենթանիների մասին չի միան, շուն ու կատու, օծ, կարիչ, վագր, իրար հետ լավ եք, լավ չեք, այս ինչ բան կլինի, այսօրը կարկուտ կգա, այսօրը անձրև կգա, ես տենց պրիմից և սամանափակ բաներ չեմ խոսում, ով խոսում է թող խոսի կենթանակերպից, ես ընդհանրապես չեմ ասում, չեմ էլ ասի երբեք, և աստրոլոգիա միան տան չի, աստրոլոգիան շատ խորը, բազմաթիվ ճյուղեր ունի, ամեն ինչը կարելի է ուսումնասիրել, ամեն ինչը կարելի է իմանալ, մարդու շնչելը, մարդը ոնց եկավ այս աշխարհ, և իր ծրագիրը որն աստրոլոգիան դա բացատրում է, ես գառասկոպ չեմ ասում, ես աստրոլոգիա եմ ասում, գառասկոպը խաղ է դա, մի փոքրիկ սահմանափակ ճյուղ է աստրոլոգիայի մեջ, և ես պրոգնոզներ չեմ տալիս, ով ուզում է թող դա իրենց իրավունքն է, ես իրավունք էլ չունեմ փախարակելու, բայց ես չեմ տալի, թող ոչ ոք ինձանից չսպասի, որ ասեմ ամսի 1-ին կարկուտ կգա կամ 6-ին արև կլինի, որտեղ չեմ ասելու, բայց հիմա բաներ կա որոշ, որ պետք է ասվի և դա ասում եմ, քանի որ ընտրությունները սկսվում է
ամսի 20-ից եւ հիմա Յուպիտեր ու Սատուրն մորոլակները եւ այնտեղ Նեպտուն կա եւ Սեբլուսին կա եւ Մերկուրի կա ես հիմա մոլորակներն ասեմ դա ոչ մեկին ոչինչ չի տա մարդկանց պետք է ինչ որ մի բան իմանալ լույս իմանալ դրական իմանալ երբ ենք մենք այս վիճակից դուրս գալու այս վիճակից դուրս չեն գալու 23 թիվն էլ է այսպես լինելու 23 թվական 23-ի վերջում նոր կամած, բայց որպեսի արագ լինի մեր ամեն ինչը լավը, մենք կարողանանք հանգիստ շնչել, ամեն թխկոցին վերջը թռնենք, մենք պետք է միասնական լինենք ընտանիքներով ու բաժանություններ չլինի։ Բոլորը գիտեն, որ ես միշտ տղաներին պաշտպանել եմ իրենց կողմն, իրանց սխալներն իմանալով հանդերձ տղաների կողմն եմ, ինչի համար, իրենց թուլությունից, որտեղ իրանք թույլ են, իրանք անօգնական են։ Այո, բոլոր տղաները անկախ տարիքից, արդեն մոր արգանդում իրանք այդպես ձևավորված են։ Թուլությունից են խմում, թուլությունից են հայոյում, թուլությունից են դավաճանում։ Իհարկե դավաճանություններ խմել, եթե ամուսնացած են, կնոջ մեղավորությունն էլ կամեն ինչ չի կարելի տղամարդու վրա բարթել, որտեղ 50-50 միշտ վեճերը զույգեր են լինում, անբավարարված վիճակից է գնում, կինը շուտ է հոգնում, շուտ է խռովում, շուտ է վիրավորում, իսկ տղամարդը կատվի նման է, պետք է միշտ փաղաքսես ու սիրես ու միշտ մտածի, որ ինքը քո երեխան է, մեծ տղան, իսկ եթե քո երեխան անկարգություն անում, դու իրան փողոց չես շպրտում եւ իրան մեջք չես անում եւ իրան չես պատժում, հաց չես տալիս, կանանք իրենց ամուսները այդպես վարվում են։ Եվ եթե տղամարդը կնոջից չի ստանում այդ, գնում այնտեղ, որտեղ պետքա ստանա այդ ամենը։ Իսկ այնտեղ էլ կանայք, որ հիմա ասեցի, ահա որ ալասերված են դարել, ահա որ երիտասարդ աղջիկները չպետքա մտնեն երիտասարդ ընտանիքներ ու քանդեն այդ ընտանիքը։ Եթե աղջիկը գիտի, որ այդ տղան ամուսնած ընտանիք ունի եւ այնտեղ էլ անչափահաս երեխա կա, ինքը շատ մեծ մեղ կա գործում, որ մտնում ատե։ Եվ այդ տղամարդն էլ է սխալ, վաղ ինքը պատիժ կստանա։ Այն 18-19 տարեկան տղաները, որ զոհվեցին, նահատակվեց, չեմ ուզում զոհվել ասեմ, նահատակվեցին, հրեշտակ դարձան, այդ մեր անցյալի 30 տարիների բոլոր անարդարությունների պատասխանը վերցեցին իրենց վրա, մենք էլ հիմա սքի մեջ ենք։ Սրան են կանիծում, նրան են կանիծում, չէ՞ որ հիմա նորից էլ նույն բանը կկրկնվի 29 տարի հետո։ Կարող ավելի վատ լինի։ Չէ՞ որ շատերը առանց գիտակցելով, առաջ մենք լավ էինք ապրում։ Ինչով էի լավ ապրում, որ բերանը փակ տանում մեջ ահա որ լարված վիճակում էր, հանկարծ մեկը ձայնը չլսի, որ դոպինգով գլխից չտա։ Որ ամեն ինչը երկաթ գծից, ամեն ինչ ունենք, բոլորը վաճառվեց, ջրի գնով տրվեց գնաց։ Ռուսների մենք ինչ ունենք, լավ ենք ապրում։ Ծնողներից ես չեմ ուզում որտեղ կորուս ասեմ, մի մայր, որ 3 տղա ունի ու մեկը, որ չկա զոհված է, որին ինքը շատ կպած է, այս վերջերս երաս տեսավ ու ասեց, որ իր տղաներ ու այդ բոլոր այդ տղաները աստիճանով բարձրանում են երկինք։ Լուսավոր դանդաղ բարձրանում են հերթով եւ այդ հերթի մեջ ինքը իր տղային տեսնում է, կանչում է, տղան շուռա գալիս, նայում է, ժպտում է։ Ու կանչում է, ծաղիկներ է տալիս, մի քիչ լավ չեմ հիշում, որտեվ շատ հուզիչ էր։ Այն է հիմնական պատմության երազի ավարտը, որ մայր ուզում է գնա տղայի հետ, թե տղային հետ կանչի, տղան ասում է գնա։ Ես հետո կգամ, բայց հետո մի քիչ բարձրանում, ասում է, չէ գալիս եմ, ինչ անեմ։ Այս երազ այնքան պարզ տալիս է հրեշտակ դարձած, որտեվ իրանք երկինք են բարձրանում եւ Հիսուսն է տանում իրանց։ Անաղարտ են բոլորն այնտեղ, 18-19 եւ 9 տարեկան լուսնային հանգուրցի տարին է, 9 տարի, 18-19 տարի պտույտ է կատարում, նաեւ 9 տարեկան երեխաներին, հատկապես տղաներին։ Եվ կանացիլ ես խորհուրդ չէի տա, որտեվ 2001 թվականից ինչքան հիշում եմ 2003 թիվը այդ ժամանակ աբորտները աղջիկների մոտ շատ եղավ, աղջիկ երեխա եղավ, իրանք հեռացրեցին։ Տղային բոլորն ուզում, դրանց պատասխանն էլ է գալիս։ Վերջում կուզենամ ձեզ մի նամակի համար, անցյալ անգամ ես կարդացել էի Աստղիկ Հովհաննիսյանն էր, ինչքան հիշում եմ Եռաբլուրում, որ մի կին կար եւ Քոչարյանը իր տաբրով բարձրացավ Եռաբլուր
այնտեղ մի քիչ իրար չհասկացան, վեճեր եղավ, լեզվակռիվ եղավ։ Այդ կինը չէր, որ ես այդ նամակը կարդացել է, թյուրիմացություն եղես, ներողություն եմ խնդրում, բայց նամակ իրոք աստղիկ ներգրե, որի տղա անունը Հայկա եւ Ռիժիկ են ասում։ Այդ այդտեղ թյուրիմացություն եղավ, այդ կինը չէ, այդ աստղիկը չի։ Նամակ գրողը այդ կինն է եղել Հայկի մայրը, բայց այդ որ Քոչարյանը տարաձանություն եղավ, դա բոլորովին ուրիշ կին է։ Ես դրա համար ներողություն եմ խնդրում ու կուզենայի վերջում մի բան կարդալ, որովհետև այս նամակները այնքան շատ են ու մի լորեցի աղջիկ կա, որ ինձ շատ եմ ընդունում, շատ։ Իր խոսելը ես այդ լոռու առոգանությունն եմ զգում։ Այնքան բնություն է գեղեցիկ նկարագրում, ոնց որ Հրանտ Մաթևոսյանի լսեմ ես, ոնց որ Թումանյանի լսեմ։ Դուք տեսեք, ես պատերազմից հետո գնացեք սարերը, անտառները, դաշտերը, տեսեք այտենց փարթամ կանաչ, բուսականություն, շատ գեղեցիկ կանաչ գույն է, ռուսի ասած սոչնի է այդ կանաչը, ինչքան լավն է, մսալի, հյութալի, ինքան մաքրություն կա, այնտեղ չկա ոչ մի քաղաքական բան, անկախ քեզանից դու այդ թեմայով չես խոսելու, գնացեք հանգստացեք բնության հետ շփվեք, որտեղ դա Տիրոջ ստեղծածն է։ Ես ուզում եմ այս աղջկա նամակը կարդամ, դուք տեսեք ինչքան ինքը գեղեցիկ է նկարագրում։ Մի բան էլ մի փոքրիկ լձորի միրուի մեջ Սոս Սարգսյանը, որ հողը վարում է, ատամները սեղմած, ինչ պայքար կար այդ հայացքի մեջ, վրեժ, արդեն թուրքն է վախեցած, մրո էր ասում, տպավորված էր այդ պահին մեջս ու այս ժողովրդի կերպարն է, այո։ Ու որ հարցրին անգրագիտության ու զվորության հաստրեցին, որ իշխեն են է հայ տեսակին, մարդու գժվելը գալի, մեր արմատներ ուր մնացին, լավ է, ինչ լինի, որ պարզ տեսնեն ամեն ինչ, այո, էլ ինչ պետք է լինի, ես ասեմ, գնացեք բնություն, գնացեք լորվա սարերն ու անտառներ, տեսեք ինչ հրաշալի, որտեղ ալավերտին, ուր ուզում եք գնացեք, ախնի ձոր է, գետ կա, չրչր են ասում, ոնց որ թաքնված լինի, վերևից որ նայում ես հրաշք լռություն, ու այդ ջրվեժի ձայնը նրան սիրուն թափվում է գետի մեջ, քարերն էլ երևում են։ Այն որ բնության մեջ ես լինում ու այդ քամին բերանում ծաղիկների ուր է հոտը, մեկը լսում է սղրիտների ձայնը ու մտածում, որ աշխարհում ոնց կարա վատը լինի, այնքան հեշտ է լավը տեսնել, այնքան լավ բաներ կան, ընդամենը ջան է, էլի ասեք ձեզ, ինչ կլինի։ Այո, շատ հեշտ է լավը տեսնել, բայց մենք չենք ուզում։ Հիսուսը, որ մեր ժողովրդին կառան կերպարի պես դրել է իր ուսերին տանում է, ոտքերից բռնած է, որ մենք ճահից չգնանք, բայց մենք էլի գնում ենք։ Խելքի կանք ժողովուրդ ջան։ Խելքի կանք, որովհետև շատ վճռորոշ, շատ դժվար պայքարներ է մեզ սպասվում, մենք պետք է ոտքի կանգնենք, մտցնենք բոլորը ձեր ականջները, մեզ ոչ մեկին պետք չենք, մենք ոչ միասկ մեզ չի ընդունում։ Մեր խելացիության, մեր ուժեղության համար է դա։ Այո, ուժեղի վրա են միշտ պայքարում։ Ուժեղի, սիրունի, ամենագետի, վախկոտների վրա չեն հարձակվում, ուժեղի վրա են հարձակվում։ Որ ադրբեջանցին մեր վրա հարձակվեց, վախենում է, որ մենք ծիլեր չտանք, դրա համար ուզում է մեր քոքը կտրի, իսկ մենք ավելի պետք է աճենք, ինչքան իրանք մեզ հարված են, մենք ավելի պետք է աճենք, մենք պետք է ինքներս մեզ ջրենք, այն աղբյուրը, այն սարերից եկած, այն մաքուր անաղար ջրով, այդ մեր սերն է, մեր հավատքն է, մեր միասնականությունն է, Աստված բոլորիս հետ։ Ես սկզբից պետք է զգուշացնեմ, որ պարոն Խուշչյանը դեռ չի ապաքինվել Մոսկվայում գտնվում, մենք պետք է աղոթենք իրան ապաքինության համար, որպեսզի ինքը առողջ կանորից մեր հաղորդմանը մասնակցի ու նստի իմ կողքը, մենք հումորներ անենք։ Մեր հումորը վաղուց վերջացել է։ Ես չեմ ուզում հումորը վերջանա, որտեղ մեր հայացքը լեննականը շատ եմ ասել, իմ ամենասիրած քաղաքն է։ Ես լենականի միշտ երկիր եմ համարել։ Այդ Գյումրին փրկվեց իր հումորի շնորհիվ։ Մենք պետք է հումոր անենք, միշտ հումոր անենք, մենք ուժեղ լինենք, կանգնենք գետնին, ամուր,
որտեվ մենք Հիսուսի ուսերին ենք, դա մեզ կտանի լույս դեպի ու տանում է լույս։ Աստված բոլորիս հետ։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։